Ես ուզում եմ Արսեն Թորոսյանը մի բան փոխանցեմ։ Ազգին քֆուր ա տալիս։ Ես որպես հայ, որպես կռված տղա, կարող եմ ես մի բան փոխանցեմ իրան։ Ինք թուրք ա։ Իրա սաղ կառավարությունը որ ղեկավարում ա, սաղ թուրքեր են։ Ես Արսեն Թորոսյանին տունն էլ, տեղն էլ, աղամանն էլ, աղաման է։ Քանի գթալ բռնող կա, սաղ չեմ ուզում ես բերանս բացեմ այդ ձևի, բայց դե տուն ու տեղը։ Արսեն Թորոսյան, դու այդքան կաս, որ ազգին քֆուր ես անում, այս շայբա, շայբա։ Դու ով ես, քեզանից ինչ ես ներկայացնում, որ ազգին քֆուր ես անում։ Ազգին քֆուր տվողը, հիմա ես եմ քեզ քֆուր տալիս, սաղ ընտանիքովդ, սաղ թայփովդ։ Դու թուրք ես, Նիկոլի հետ միասին։ Ինչու են իրենք սկսել այս արշավը հայ առաքելական եկեղեցու դեմ ձեր կարծիքով, քանի որ այս վիճակում Եկեղեցին ամենավերջինն ա, որ ուզում են քանդեն, մենք էլ սաղ կառնացինք մեր եկեղեցու մոտ։ Մեծ է ռիսկն այդ, էսի ձերա դղդղում։ Ես հայ եմ, տես մարդկանց չեմ ընդունում։ Արսեն Թորոսյանը իր ընտանիքով թուրք ա։ Արսեն Թորոսյանը այդքան չկա, որ ազգին քֆուր անում։ Ինքը ով ա, որ ազգին քֆուր անում։ Ինքը մի հատ շայբա ա, շայբա։ Իրան որ հանեն, ինքը չի կարող այս բանում հողի վրա քայլի։ Այդքան մի բան եմ ուզում ասեմ։ Այդքանը։ Արսեն Թորոսյանը իր թայփով թուրք էին։ Всё։ Այդքանը։ Շնորհակալություն։ Մտահոգությամբ եք այսօր եկել։ Ես հայ եմ, ես ժողովրդի կողքին եմ, մեր եկեղեցու կողքին եմ։ Այս վիճակում ես էլ ես պատրաստ եմ ամեն ինչի, որ հայը գոնե մի օր մի լավ օր տենա, մի լույս լուսանա այս հայի համար։ Մենք սաղ միասին կանգնացինք մեր եկեղեցու կողքին։ Մենք չենք թողի, որ ինքը կարա իր նպատակներին հասնի։ Իր լեզվով մեկին Արսեն Թորոսյանին ասում, սենց ասա, մեկին նենց ասում, նենց իր Նիկոլի գլխավորությամբ, իրանք սաղ թուրքեր են։ Շայբեք, շայբա, մարդ կորչելու իրանք չունեն։ Ամոթ իրանց, եւ իրանց ժամանակն շատ քիչ է մնացել։ Պատասխան տալու ժամանակն է գալու։